Վանաձորցիներից շատերը նոր տարին վարկով են նշում, թեև տեսախցիկի առջև խուսափում էին խոսել տեսախցիկի հակառակ կողմում, մարդիկ անկեղծանում էին, որ բանկից տոկոսով գումար են վերցրել ամանորյա գնումներն անելու համար։ Ստիպված մինիմումը գոնե սեղանի պետք է ապահովես։ Մինիմումի համար տոկոսի տակ եք մտնում այսօր։ Միջինը 150-ից 200 000 դրամ է անհրաժեշտ տոնական սեղանի համար, ասում են վանաձորցիները, սակայն ոչ բոլորն ունեն այդքան գումար, ստիպված բավարարվում են քչով։ Չեն կարող այդպիսի գնումներ, շրայլություններ կատարել, բայց պետք է պատրաստեն շատ ավելի։ Ոչ ֆինանսատար, բայց գեղեցիկ, ամեն մարդ իր ոտքը գցում է, ինչի չափով վերմայթի, հա՞։ Շուկան ոչ բոլորի համար է մատչելի, օրինակ թոշակառուների համար։ Այնինչը, որ կարելի է գնել խանութներից, դրանք բոլորը շուկան համեմատաբար։ Նորից, որպես թոշակառու ինձ համար մատչելի չի, եւ ոչ թե մատչելի չի, այլ նաեւ անմատչելի։ Մարզում արտագաղթի մեծ չափերն ազդել են նաեւ վաճառողների գործի վրա։ Ամանորյա առևտրից վաճառողները դժգոհ են, ասում են նախորդ տարի գներն ավելի բարձր էին, այս տարի հակառակը ավելի էժան է, սակայն գնորդները շատ քիչ են։ Ժողովուրդ չի մնացել, հա, գնացել են, առևտուր չկա։ Իսկ գները նույնն են, չեք վարձացրել գները, կարող եք թանկեք վաճառում, դրա համար չկան։ Ուղղակի դեռ գումար չկա։ Դրա համար չեն։ Ուղղակի ասենք ժողովուրդը հնարավորություն չունի առնել գները, չունի։ Դա ասեք, ընդեր կար։ Հնարավորություն չունեն, էլի բոլորին են հասկանալի, դարի շատ հավոր է, այն ինչը թանկ է։ Չունեն հնարավորություն, չունեն, բայց մենք ասենք նորմալ գնով վաճառում ենք, էլի։ Տարեց տարի առևտուրը նվազում է, ասում են առևտրականները։ Գրետը Խաչատրյանը, ով շուրջ 20 տարի է աշխատում է Վանաձորի շուկայում, ասում են նախորդ տարիների համեմատ այս տարի առևտուրը շատ քիչ է։ Միևնույն ժամանակ շեշտում է, որ գներն ամանորի նախաշեմին չեն բարձրացրել։ Տարիների համեմատ առևտուր չկա։ Այն տարիներին օրը մի միլիոնի առևտուր էին կանում, հիմա ասեմ 300-400 000 հազար։